Վարյուրեքո, որերս համացանցում Facebook սոցիալական ցանցում մի այսպիսի գրություն ընկավ աչքովս. Ռուբեն Հովսեփյան, Որթան Կարմիր, Վիպակներ, Վեբ, Երևան, Անտարես, 2016-520H. Պարտադիր ընթերցանություն մատենաշար. Եվ Ռուբեն Հովսեփյանի երկու բառը. Անտարեսի նվերը ինձ. Կարդացի ու առաջնային ռեակցիան որ եղավ այն էր, թե հասարակությունը տեղեկացված է այս մասին, ընդհանրապես հասարակությունը տեղեկացվում է նոր գրքերի մասին, եւ եթե ոչ, ապա որտեղից պիտի տեղեկացված լինի։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ գրականագետ, բանասիրական գիտությունների թեկնածու Արքմենիկ Նիկողոսյանի հետ, բարերեկո։ Բարձրաց։ Ընդհանրապես հասարակությունը տեղեկացված է լինում նոր գրքերի լույս աշխարհ գալու մասին։ Ես հիշում եմ, որ խորհրդային ժամանակներում այն ժամանակ թերթեր շատ էին տպվում, թերթերի տպականակը շատ մեծ էր, այդ թերթերի շարքում կար նաև գրքերի աշխարհ, որ միշտ ցյունակում կար։ Լույս են տեսնելու այս գրքերը, արդեն լույս են տեսել այս գրքերը։ Մարդիկ եւ այդ թերթերը հասանելի էին յուրաքանչյուր ընտանիքի, մարդիկ իմանում էին, եւ երկրորդ տարբերակն էլ կար, գրախանութներ շատ կային եւ գրախանութներ գնալը բոլորի առօրյայի մեջ կար։ Եվ գրախանութներում նույնիսկ շատ դեպքերում տակից, բայց հա հրամցվում էր այդ գիրքը, մարդկանց մոտ էլ պահանջարկը կար։ Պահանջարկի մասին դեռ կխոսենք, հիմա ընդամենը տեղեկացվածության մասին։ Եթե մեր հասարակությանը բաժանենք երկու մասի, նրանք ովքեր Facebook-ը հայ են եւ նրանք ովքեր Facebook-ը հայ չեն, ապա կունենանք երկու պատկեր տեղեկացման՝ Facebook-ով եւ տարբեր սոցիալական ցանցերով, ինտերնետով, YouTube-ի օգնությամբ իհարկե պաշտոնական էջերը, հրատարակությունների գրքերի նվիրված էջերը, հրատարակիչների, նաև գրախանութների էջերը տեղեկացնում են յուրաքանչյուր նոր լույս տեսած գրքի մասին։ Եթե դառնանք ոչ Facebook-ը հայ, ինտերնետ հետ քիչ կապ ունեցող հասարակության մասին, ապա այստեղ մեծ գործառույթ պետք է վերապահված լիներ հեռուստատեսության հատկապես մանավանդ մարզերի մեր բնակիչների համար, ապա այստեղ մի փոքր հերացում կա, թե պետ հատկապես, երբ որ Երևանը գրքի մայրաքաղաք հռչակվեց, այդ տարի տեսանք աշխուժություն հրատամիջոցների կողմից, հեռուստատեսությունների կողմից, որ շատ էին տեղ հատկացնում գրքին, այսօր ցավոք 1-2 հեռուստաընկերություն է, որ պարբերաբար անդրադարձ կատարում է ավելին գիրքը որպես նորություն ներկայացնում։ Իսկ վիրտուալ տարածության մեջ ուղղակի հնարավոր գրեթե ամեն ինչ արվում է գիրքը ներկայացնելու համար, եւ չեմ կարծում, մարդ, որը օգտվում է Facebook-ից, չի իմանա նոր լույսած գրքերի մասին։ Իհարկե, եթե ոնց են ասում Facebook-ում, այդ էջերին բանորդագրված է կամ unlike չի արել, ուրիշ էջերով է տակ։ Հասկանալի։ Իհարկե, ես հեռու եմ այն, այսպես թող թույլ տրվի ասել սիրողական դատողություններից, թե իսկ մենք լավ քաղաքականություն ունենք, թե չունենք։ Եվ դառնալով խոսքը մենք քաղաքականությանը չի վերաբերում, մի երթևական ժամանակ այդ քննարկումները կային, չէ՞, լավ քաղաքականություն ունենք, թե չունենք, թատրոնը ապրում է, թե մահացել է, կինո ընդհանրապես ունենք, թե չունենք, եւ այլն եւ այլն։ Իհարկե քաղաքականություն ունենք եւ նոր քաղաքականություն, արդի քաղաքականություն, երիտասարդներին չեմ ասում շատ, բայց ամեն դեպքում որոշակի օրենք ծանոթ եմ եւ հավանած գործեր ունեմ։ Ընդհանրապես այս ընթացքում ինչ է փոխվել հանրային վերաբերմունքի մեջ, վերաբերմունք առ քաղաքականությունը, գիրքը, ինչ փոփոխություններ են տեղի ունեցել, հատկապես երբ ժամանակները փոխվեցին, պայմանականորեն այդ ժամանակների փոփոխությունը համարենք հետանկահական շրջան։ Կարծում եմ մի կողմից կարելի է դատել այսպես, շատ բան է փոխվել, որովհետև այսօր չկան նախքին պահանջմունքը մարդու կենսական, տանը ունենալ գրադարան, հետևել բոլոր նորություններին, հավաքել բոլոր գրքերը, այդ ձեր ասած, որ տակից գիրք առնելու կուլտուրան, այդ պահանջի դրսևորումն էր։ Նաև մյուս կողմից չկա այն անհագ ընթերցանության միֆերը, որ ստիպում էին հրատարակիչներին հրատարակել տարեկան որևէ գրքից 50-60 հազար, անգամ գրքեր կային 100 հազար, 200 հազար տպականակով, այդ միտումները չկան։ Առաջի հայացքից թվում է գործունենք ամբողջովին 180 աստիճանով փոխված հասարակության հետ, բայց մյուս կողմից ես ինքս ուելի շատեր հակված եմ մտածելու, որ խորթային ժամանակների ահա այդ պատկերը ինչ որտեղ ուրճացված էր, ասեմ ավելի միֆ էր, եւ ինչը շատ արագ պսակազերծվեց անկախության տարիներին։ Միֆը այն որ գրքերի վաճառքը եւ իրական ընթերցանության չափանիշը
այդքան էլ իրար չէին համընկնում։ Վաճառքը շատ էր ընդերցանություն։ Իհարկե, այսօր մենք վաճառքը շատ է լինում, ընդերցանության նիշն էլ մի բարձրացնում է։ Բարձր կլինի իհարկե, որտեվ այդ քանակը կտա որակի, չէ՞, ամեն դեպքում, բայց խոսել որ այն ժամանակ համատարած ընդերցանությունները իսկ հիմա համատարած չընդերցանություն, իմ կարծիքով մի փոքր հյուրընկալում է, որովհետև հայտնի անեկդոտներ էլ կան, չէ՞, խորթային շրջանի մեր հասարակության գրադարակների մասին, որ գրքերը, այո, գրքերը կահույքի հետ գույները բռնացնում էին, չէ՞, կամ մի հայտնի անեկդոտ կա, չասեմ ամառանցների, բայց Մարտունու գյուղերից մեկի կոլխոզի նախագահի մասին, որը ցույց տալու համար, որ ունի շքեղ գրադարան, հրավիրել էր շրջկոմի քարտուղարին իրենց գյուղ, հետո ցույց է տվել այդ գրադարանը շքեղ Լենինի հատորներով եւ ասներ, բայց ինչու է սա շատ լավ, բայց ինչու է բոլորը նույն հատորներից առել։ Այդ գեղեցկության բանը կար, մյուս կողմից կար այսպիսի բան, պետությունը, հանրապետությունը լավ է ժամանակ, ասեմ, հանրապետության իշխանությունները առաջնորդվում էին որոշակի գաղափարախոսությամբ, եւ այդ գաղափարախոսության կետերից մեկն էլ այն էր ունենալ առաջատար գրողներ, առաջատար մտավորականներ, որպեսի գաղափարախոսությունը հասցվի տեղ։ Նույնիսկ Սարկովի, բայց Սարկովի քարոջությունը կար եւ ստեղծում էր այդ մոդան, այդ համահայկական սերը եւ այլն եւ այլն։ Իհարկե, ամեն ինչը չեմ պայմանավորի դրանով, որտեվ նույն Պարսևակի, Հովանես Շիրազի, հետագայում Հրանտ Մաթևոսյանի հանդեպ այդ պաշտամունքի հասնող սերուն էր նաև իրական լուրջ, լուրջ պատճառներ, բայց չմոռանանք այն ամենայնիվ այդ գործոնները։ Ինչ վերաբերում է հետ անկախության շրջանին, մենք բախվեցինք ծանր բազմաթիվ փաստերի հետ։ Արդեն հետ անկախության ժամանակաշրջան, երբ որ ժամանակները փոխվել էին, քաղաքական նկատմամբ հանրային վերաբերմունքը եւ ընկալումները փոխվել էին։ Դրանք այնքան խորքային բացատրություններ ունեն, մենք սովորաբար հանգեստում ենք միայն սոցիալականին, երբ որ սոցիալական վիճակը ծանր էր, մարդիկ անգամ տականալու վառելափայտ չունեին, ստիպած իրենց գրքերը վառում էին, որպեսի տականան, եւ այլն, եւ այլն, բայց շատ խորքային հարցեր կան։ Ամենակարևորը չմոռանանք, որ անկախ այն բանից, որ մենք պատերազմում հաղթած երկիր էինք, պատերազմում հաղթած ժողովուրդ, այնուամենայնիվ մեր երկրում այս շրջանում եւ առեսօր էլ շարունակում է այդ միտումը բարեհոգեբանական այլ մթնոլորտեր տիրում։ Չկար հստակ արժե համակարգ, ամբողջը խարխլվել էր, եւ սա բնականաբար բերում էր իր հետ այդ բոլոր վատ հետևանքներին, հեռացում գրքից, նաեւ այդ գրքեր քիչ էին տպագրվում, որովհետեւ թուղթ չկար, որովհետեւ եթե հիշում եք այն ժամանակ հազիվ տետրերն էին կաղանում թուղթը հայթայթել տպել, եւ այդ պաուզան կոչվածը բնականաբար պետք է մարդուն որոշակի հեռացներ են կուլտուրայից, որին ինքը վարժված էր, պատկերացեք այսօր անգամ այստեղ տեխնիկաները, տեխնոլոգիաները, եթե նայենք, մի հեռախոսին եթե վարժվում ենք, հետո փոխում ենք մեկ այլ հեռախոսով, ջահվում են, ուզում ենք այն հինը օգտագործենք, արդեն վարժ ենք։ Այսինքն այդ ինչքան էլ այդ չկարևորենք, բայց այդ իներցիան բանը շատ կարևոր դերակատարություն ունի։ Մյուս կողմից այդ բարեհոգեբանական մթնոլորտը բերեց հետևյալին, սկսեց մեր երկրում գիրքը չարժևորվել ընդհանրապես բարձր մակարդակներով, սկսեց չարժևորվել ինտելեկտուալ մարդը այդ բարձր մակարդակներում, եւ մի մտայնություն էր, որ ի՞նչ պարտադիր է, դու դպրոցում լավ սովորես, գիրք կարդաս կամ գիրք գրես, եթե կա խնամի ծանոթ բարեկամը, որոնց օգնությամբ, կամ փողը, որոնց օգնությամբ դու կարող ես բարձրանալ կյանքի աստիճաններով։ Ահա այս խեղումների արդյունքում մենք ցավոք հեռացանք մեր հասարակությունը գրքից, քաղաքականությունից, բայց միանգամից որպեսի լավատեսական նոտա հաղորդեմ մեր զրույցին, 2000 թվականից հետո, 2000-ականներից սկսած, մենք ամեն տարի տեսնում ենք դրական նոր միտումներ։ Գնանք մինչև 2000 թվականները կգանք, բայց մինչև 2000-ական թվականները մենք խոսեցինք մինչ այդ հանրային վերաբերմունքի, հանրային ընկալումների մասին, գնահատականի։ Իսկ մասնագիտական շրջանակներում ոնց էր, ասենք քաղաքագետների համար, բարձր քաղաքանության ասվածի չափանիշները, հայացքները, չգիտեմ, այդ ամեն ինչը փոխվեց, թե Ստիպված էր փոխվել, գիտեք, անկախության առաջին տարիների բնական է, ժամանակը բերում է փոփոխությունները, ես նկատի ունեմ էլի արմատական փոփոխություններ, թե օրգանական շարունակություն զարգացման առումով։ Տեսեք, եղավ եւ արմատական եւ օրգանական։ Անկախության առաջին տարիների ամենաշատ հնչեցվող գնահատականներից մեկը հետեւյալն էր, որ փոխվել է քաղաքականությունը, քաղաքականության բնույթը փոխվել է, որտեղ են
կապանքներից դուրս է եկել, անազատություններից դուրս է եկել եւ ավելին այսօր կա համաշխարհային գրականության մեծ հոսք, մեր հոսք, գրողները կարթում, բնականաբար պետք է փոխվեն, համել այլ հասարակարգի մեջ են ապրում, անկախ պետականության պայմաններում են ապրում։ Այդ շրջանում ինչպես դիտողություն, որ քննադատները, գրականագետները չեն հասցնում այդ թարմացումների հետևից եւ շարունակում են գրականությունը գնահատել հին չափանիշներով։ Դրա մեջ կար շատ մեծ ճշմարտություն, որովհետեւ են գաղափարախոսությունը, կերպարների այն տեսակը, ճիշտ ու սխալը կամ խորթային ֆրանսիայի հաջի համակարգը են վեհը, լուսավորը, դրանց փոխարեն գրականությունը բերում էր ավելի իրական կյանք, այդ կյանքի կեղտը, տականքը բերում էր գրականություն կերպարները փոխում էր, ասենք երիտասարդ գրականագետ ինչպես է վերաբերում ավակ սերնդի գրողներին, նրանց գրականությանը, կոնկրետ օրինակ ունենք, ես սրանից սկսեցի, հա, Ռուբեն Հովսեփյան, որթան կարմիր նոր հրատարակված գիրք։ Ռուբեն Հովսեփյանը եւ խոսած կմասնավորեցնեմ իհարկե Ռուբեն Հովսեփյանի շուրջ եւ բոլոր այն ավակ սերնդի գրողները, ովքեր կարողացան նորանալ ժամանակի հետ, չմնալ իրենց կարծրակաղապարների մեջ, այսպես չկարչել իրենցին ավանդույթներին եւ դառնալ իսկապես մեր ժամանակների տարեգիր, մեր ժամանակների ոգուն, մեր այս պետության գոյության ոգուն արիր գրողներ, նրանք բոլորն են արժանացել են շատ ջերմընդունելության եւ սիրվել են թե երիտասարդների եւ թե մյուսների կողմից։ Ռուբեն Հովսեփյանի պարագան մի փոքր առանձնահատուկ է, նա կարծում եմ վերջին հայաստանյան ընթերցողների, ոչ միայն գրող գրականագետ, այլ ընդհանրապես ընթերցողների վերջին 30-35 տարիների մեծագույն, թող չափազանցություն չլինի, կուրքերից մեկն է, բայց այսպես մի պարադոքսալ բան, որպես թարգմանիչ, որովհետև հենց Ռուբեն Հովսեփյանի շնորհիվ մենք ծանոթացանք Մարկեսի գրականությանը, 100 տարվա մենություն վեպին, հետո Նահապետի աշունը վեպին, սկսեց Մարկեսը, եւ գրականությունը, այո, հայտնի բնորոշում կա Մարկեսացավ շնորհիվ Ռուբեն Հովսեփյանի, եւ սա նաեւ մյուս կողմից գրականության լեզու բերեց այդ թարգմանությունը, այդ թարգմանության լեզուն շատ մեծ ազդեցություն թողեց, բայց հետաքրքիր ֆենոմեն էր, մենք գիտենք, որ նաեւ Ռուբեն Հովսեփյանը գրող է եւ ավելի ուշ բացվեց նա մեզ համար որպես գրող, հատկապես նրա ծիրանի ծառերի տակ վեպը երբ որ լույս տեսավ 2000-ականներին, կարծեմ 2005 թվականներ, այդ վեպի ընթերցումը մեզ ներքաշեց, հետ տարավ դեպի իր նախընթաց ստեղծագործներ եւ հանկարծ ինքս անձամբ բացահայտեցի, որ մենք գործում ենք չգնահատված ուղղակի շատ տաղանդավոր գրողի հետ, եւ այս ժողովածուի հրատարակումն էլ, որ ներառում է իր նախորդ շրջանի 3 վիպակները եւ Սիրանի ծառետակ վեպը, ահա այդպիսի նաեւ առաքելություն ունի ծանոթացնել Ռուբեն Հովսեփյանի գրականությանը ավելի շատ մարդկանց, եւ մյուս կողմից այս գիրքը կներեք պատասխան կտա այն հարցին, թե այդ ինչ տաղանդի ու վարպետության շնորհիվ է Ռուբեն Հովսեփյանը կարողացել թարգմանել այդ Մարկեսի իրոք քչերին հասանելի ոճը, որ այդ հեքիաթասատության տարերը, բանայուսական տարերը վարպետորեն թարգմանող մարդու այդ ակունքն է, տեսնում ես, որ գալիս է հենց իր ստեղծագործությունից, դա շատ կարևոր է։ Այսինքն այդ 30 տարիների ընթացքում Ռուբեն Հովսեփյանի մասին շատ ավելի քիչ է խոսվել, շատ ավելի քիչ է հանրայնացվել, քան ինքը իրականում արդյունքում։ Այո, այդպես է, այդպես է, ես այդպես եմ կարծում, եւ այսօր նաեւ մեր քննադատության մեջ այդ բացը կա, թե պետ վերջերս մի աշխատանք տեսա Գյումրիի մանկավարժական համալսարանից, ուսանողներից մեկը թեզեր գրել հենց Ռուբեն Հովսեփյանի ստեղծագործության թեմայով, այսինքն այս բացը նաեւ այս տեսակ գրքերի գոյության պարագայում կամաց-կամաց պետք է լրացվի, եւ շատ կարեւոր է, որ լրացվի, թե չէ մեծ բաց թողում է մնում մեր քաղաքականության հետ։ Հետո հետաքրքիր բան կա, որ միշտ մասնագետներն ասում են թարգմանությունը պիտի լինի բնագրից, Ռուբեն Հովսեփյանի պարագայում կարծեմ թե ռուսերենից է, բայց լեզվից է։ Այդ բայցը կա, գիտեք, երբ որ Անտարես հրատարակությունում սկսում էինք այս թարգմանական նախագծերը, եւ վերջի տարիներին իսկապես մեծ գործ արվեց Հայաստանում այդ ուղղությամբ թարգմանական գրականության, չափանիշներից մեկը նաեւ հետեւյալն էր՝ կատարել միմիայն բնագրային թարգմանություն, եւ բնականաբար այդ ճանապարհին նաեւ հարց առաջացա, որ պետք է վերաթարգմանել Մարկեսի հայտնի գործերը, որովհետեւ դրանք ժամանակին կատարվել են միջնորդ լեզվից։ Ես ինքս կողմ եմ այդ քաղաքականության, եւ դա իր մեծ առավելություններն ունի, որովհետեւ ռուսներն իրենք, որտեւ մեծ մասով մենք ռուսներից ենք թարգմանում, շատ հաճախ ոչ թե թարգմանել են, այլ վերագրել են, նորից գրել են, շարադրել են,
շատ կամայական են թարգմանությունների հանդեպ, կրճատում են, փոխում են, իրենց դուր չեկած հատվածները չեն թարգմանում կամ եթե չեն կարողանում, եւ բնագրիս թարգմանությունը օգնում է ստանալ անաղարտ բնագիր, բայց մեկ վերապահում միշտ ունեցել եմ, որի համար միշտ էլ հանդիմանել են ինձ եւ այլն, Ռուբեն Օսեփյանի թարգմանության պարագայում ես դա անվանում եմ բացառություն, մեր թարգմանական դաշտի այն բացառությունը, որ լինելով միջնորդ լեզվից կատարած թարգմանություն, այնուամենայնիվ այնքան բարձր արժեք ունի, որ անպայման եթե մի օր թարգմանվեն 100 տարվա մենությունը, նման ծրագրեր կան իհարկե, եւ Նահապետի Աշունը թարգմանիչի իր արժեք թիվ 1 խնդիրը պետք է դնի հետեւյալը. ստանալ թարգմանություն, որը գոնե մեկ ու կես անգամ կգերազանցի Ռուբեն Օսեփյանի թարգմանությանը, հակառակ պարագայում իմաստ չեմ տեսնում։ Իսկ այստեղ ինչ սկզբունքով են ընտրվել։ Ընտրվել են Ռուբեն Օսեփյանի այսպես կոչված մեծ արձակի գործերը, իր հայտնի վիպակները՝ Ճիչ, Հայոց թաղ, Որթան կարմիր եւ իր կարելի ասել միակ վեպը, թեպետ նուստանը հիմա վեպի եւ վիպակի այսպես ժանրաբաժանումը շատ հարաբերական է եւ ծիրանի ծառալի տակ վեպը։ Այսինքն սա Ռուբեն Օսեփյանի մեծ արձակն է, մոտակա ծրագրերում կա նաեւ Ռուբեն Օսեփյանի պատմվածքները մեկտեղել առանձին գրքով եւ հիմա նաեւ Ռուբեն Օսեփյանը ինչպես ինքը խոստովանեց մի անգամ, իր թղթերից վերագտել է իր Խաչատուր Աբովյան վեպը, որի վրա աշխատանքներ դադարեցրել էր արդեն մոտ 25-30 տարի, եւ հիմա ինչքան գիտեմ մեծ ներշնչանքով նվիրված է այդ վեպին, եւ հուսանքետ պատմվածքները հիշեցիք, ես հիշեցի նրա նռները, այո, որը հետաքրիր էր, վերջերս խոսում ենք պանոս Սեփյանի հետ, ասում է ամենագեղեցիկ բանը այսօր, որ խոսում ենք, որ ընթերցող չունենք եւ այլն եւ այլն, չէ՞, այն է, որ հանկարծ ինչ որ ընթերցող այդ նույն Facebook-ում գրանիշում հայտնաբերում է մի հին պատմվածք եւ ասում է, ես ինքս էլ կարդացի, տեսա, որ իրոք կարդացում էր, հա, նռները օրինակ կարդացում էր եւ ես դուրս բերեցի նռների վերջին նախատեսությունը։ Ու ես մտածեցի, որ այս աշխարհում ամենից դժվար բանը հեքիաթն իրականություն դարձնելն է։ Ու մի փոքր վերափոխելով, հա, ստացվի, որ հիմա ես մտածում եմ, որ աշխարհում ամենից դժվար բանը կյանքը իրականություն դարձնելն է, եւ հիմա շատ են մարդիկ, ովքեր փորձում են դա անել, կյանքը դարձնում են իրականություն, դա լավ բան է թե վատ։ Այլ կերպ չէր կարող լինել։ Հենց կյանքը պետք է դառնա գրականություն։ Չէ, ոչ թե որ կյանքը դառնա գրականություն։ Նկատում եք իրականությունը շատ։ Չէ, նկատում եմ, որ շատ մարդիկ են փորձում կյանքը դառնել գրականություն։ Գիտեք, թե նախկինում կային, չէ, որոշակի ֆիլտրեր, ովքեր պիտի։ Լավ, հասկացա արդեն։ Թե չէ, իհարկե։ Տեսեք, այսօր մենք նմանատիպ երևույթների մասին խոսելիս չպետք է մոռանանք ամենակարևոր բանը։ Այսօր բարեբախտաբար մեր անկախության ամենակարևոր ձեռքբերումներից մեկն է, որ չկա գրականություն, որը ամենասարսափելի բանն է, որ եղել է աշխարհում, հատկապես գրականության համար։ Երկրորդ, գոնե արտաքինից դատելով, Հայաստանում կա խոսքի ազատություն, որը լավ բան է։ Եվ երրորդ, մի գործոն էլ կա, որ արդեն վատ բան է, դա այն է, որ այնուամենայնիվ այդ ինտերնետային ազատ տարածությունը հնարավորություն է տալիս ցանկացածիս գրել ձեր ասած կյանքը դարձնել գրականություն մեր պատկերացրածի պես եւ տնել ինտերնետային տարածության մեջ։ Սա բերում է ինտերնետը դեռ ոչինչ, բայց կյանքը գրականություն դառնում է նաեւ շատ մարդիկ փորձում են նաեւ այս տեսքով։ Էդ էլ կա, բայց դա գնալով ավելի քիչ տոկոս է կազմում, ասեմ ինչու։ Նախկինում ում ձեռքը մի 2 կոպեկ փողեր են գնում կամ ինչ որ հովանավոր են գտնում Սփյուռքից կամ Հայաստանից ինչ որ բարեր ար, վերցնում են իր թոթովանքները, տանում են տպարանը, ուզում են գումար աշխատի, չէ՞, փողը տալիս են, տպի տուր իրան ինչ ուզում անի, բայց կա այսօր հրատարակչությունները, գոնե լավագույնները, որ Հայաստանում կան, այդ տրամաբանությամբ չեն աշխատում, դրա համար այսօր պետք է տարբերակել երկու շատ կարևոր հասկացություն՝ տպարան հասկացությունը եւ հրատարակչություն, հրատարակիչ հասկացությունները։ Շատ դեպքերում բան են։ Դրանք խառնվում են, որտեղ մեկ-մեկ զանգում են, օրինակ մեր հրատարակչություն, ասում են տպարան, մեր մոտ տպարան չի, հրատարակչությունը, որտեղ գիրքն է պատրաստվում։ Իսկ տպարանը, գիրքը այդ նյութը դարձնում է, հա, այս որակի, որտեղ հրատարակչությունները իրենք հարգում են իրենց լոգոն, իրենց այդ նշանը, իրենց անունը, եւ իհարկե տպարանը կտպի ցանկացած մեկի գիրք, ով կվճարի, բայց հրատարակչությունը ունի իր ծրագրերը եւ ամեն մի գիրք չէ որ տպագրվում։ Այս դեպքում ընթերցողին կողմնորոշվելու համար պետք է հետեւյալ չափանիշը։
հետևել Հայաստանի լավագույն հրատարակչություններին, ձեռք բերել կամ գրադարանից ընթերցել հենց նրանց տապատը, որպեսզի շատ չհայտնվեն նմանատիպ թակարդների մեջ։ Թեպետ չեմ էլ բացառում, որ եղել են դեպքեր, երբ որ հեղինակը ինքն իր ծախսով այդ նույն տպարանային ձևերով տպագրել է եւ շատ լավ գիրք է ստացվել։ Լավ, հրատարակչությունից խոսեցինք, ես իհարկե պիտի խոսեինք եթե վերջին գրքերից, բայց մինչև այդ մենք մի բան կարծես թե կիսատ թողեցինք։ Ես հարցրեցի երիտասարդ գրականագետի եւ գրականագետների կարծիքը ավակ սերնդի մասին, բայց նաեւ ձեր սերնդին պատճ չթողնենք, որովհետեւ այսօրվա գրականություն ստեղծողը ձեր սերունդն է եւ ցեզանից հետո էլ կա սերունդ նոր, հա՞։ Կա, երբեք կանգ չի առնում այդ սերնդա փոխանակության այդ պրոցեսը։ Մենք դեռևս համարվում ենք երիտասարդ, որովհետեւ 40-ներս չենք անցել, բայց ես կարծում եմ, որ սերնդափոխությունը եւ այդ ծերացումը սպառնում է մարդկանց այն ժամանակ, երբ որ գալիս է պինդ հերթափոխը։ Եվ ես ինչ որտեղ տխրում եմ նաեւ դրա համար, որ մեզ դեռ համարում են երիտասարդ, նշանակում եմ այդից հետո եկածները այդքան պինդ չեն եկել, բայց այնուամենայնիվ այսօր էլ շատ կան 20, 22, 23, 25 տարեկան տղաներ ու աղջիկներ, շատ տաղանդավոր, պարզապես ի տարբերություն մեր սերնդի, որ արդեն 30-ն անցնենք եւ մոտենում ենք 40-ին, իրենք ավելի շատ վիրտուալ տարածության մեջ են շփվում, քան կենթանի շփումների մեջ։ Նախկին այդ սրճարանային բոհեմային միմյանց հետ հավաքվելու, միմյանց գործեր առաջին անգամ իրենց կարդալու, լսելու, մի երկու խորհուրդ ընդունելու, այդ խորհրդի շրջանակում ինչ որ բան փոխելու, կատարելու ջանքը չեմ տեսնում, մի քիչ հատ ավելի ծրիվ են, իսկ մենք որ արդեն նախկին երիտասարդ ենք, այն ժամանակ հավաքվում էինք, թերթ էինք հրատարակում, փորձում էինք ինչ-որ բան անել, որ կփոխի աշխարհը։ Այսօր այդ աշխարհ փոխելու ճիքերը շատ-շատ են անհատականի մեջ մնացել, էլի, բայց այնուամենայնիվ կան լավ անուններ, որ ուսամ եկեք հնչեցնենք անուններ, որովհետև ցանկացած գրողի, երիտասարդ գրողի համար, դերասանի, չգիտեմ, նկարչի համար, այդուամենայնիվ շատ-շատ պատասխանատու գործեր։ Մենք Անտարեսում տպագրում ենք 21 մատենաշարը, որտեղ ներառված են բացառապես ժամանակակից հայ արձակագիրներ, նրանք ովքեր ստեղ ու մեծ մասը երիտասարդ, սա Գրիգի երիտասարդ արձակագիր գիրքն է մեր վերջին տպագրած գրքերից, Հիսուսի կատուն։ Ահա Գրիգը մեզանից ավելի երիտասարդ գրող է, կարծեմ 24 տարեկան տղա է, և նրա գիրքը հասցրեց շատ կար ժամանակահատվածում սիրվել, ընթերցվել, պարբերաբար հայտնվում է բեսելդերների մեջ, Երևանյան այսպես կոչված։ Այս մատենաշարով են տպագրվել նաև Հրաչյա Սարիբեկյանը, Արամ Պաչյանը, Մհեր Բեյլերյանը, Հովանես Թեգյոզյանը, որոնք շատ-շատ տաղանդավոր տղաներ են, և նրանց գրքերը իսկապես շատ մեծ հետաքրքրություն են առաջացնում մեր շուկայում։ Միկվա ավելի նոր այդպես երիտասարդ արձակագիրներից Գրիգի Զատելի կարելի է 1-2 անուն նշել, բայց փորձեմ ցույց տալիս, որ այդ շատ երիտասարդ տարիքում, երբ որ անունները շրջանառում ես, հակառակ էֆեկտն է ունենում երբեմն։ Բանաստեղծները հիմա ես բիզնես թող չմեղանամ, բայց կարծում եմ, որ արձակը հիմա շատ ավելի լավ հունի մեջ է, քան ես ուզում եմ դա հարցնել իմ մոտ։ Այդ առնում, բայց այնուհետև մենք ունենք հիմա երիտասարդ շատ լավ բանաստեղծներ, նույն Կարեն Անտաշյան, Աննա Դավթյան, Ասմիկ Սիմոյան, Աշոտ Գաբրելյան, մի քիչ այլ ոճի մեջ թոնդրակը, որոնք ստեղծում են իսկապես լավ գործեր, թեպետ այս վերջի շրջանի բանաստեղծության ճգնաժամը նրանց մոտ էլ կարելի է նկատել, և նաև նոր անուններ, որ նոր են մտել, Արամ Մամիկոյան, Լուսնե Եղիան, շատ հետաքրքիր անուններ են, Նշան Աբասյան, որոնք հուսով եմ ապագայում ինչ-որ կայուն ձեռագիր կունենան։ Սուբյեկտիվ տպավորություն չէր իմ մոտ, որ եթե նախկինում անընդհատ ասում էինք, թե մեր բանաստեղծությունը շատ ավելի լավն է, քան արձակն է եղել, ու Հրանտ Մատևոսյան եւ ես մի քանի օկի դուրս բերած, հա, հիմա կարծես արձակը ավելի արագընթաց տեմպերով է առաջ գնում։ Ես համաձայն եմ այդ դիտարկման հետ, բայց դրա վերաբերյալ կան նաեւ օբյեկտիվ պատճառներ, օբյեկտիվ մեր բանաստեղծությունը միշտ ուժեղ է եղել, որովհետև հզոր անունները, ովքեր ժամանակաշրջան են պայմանավորել, ժամանակաշրջանի դեմքն են դարձել, սովորաբար բանաստեղծներ են եղել, և արձակագիրները մի փոքր մնացել են ստերում, նույն Թումայանի օրինակը վերցնենք, Վարուժանի, Սիամանթոյի, հետագայում Տերյանի, Չարենցի,
նաև սեվակի ինչու՞ չէ եւ արցակը սկսեց ավելի շատ քաղաքացիություն ստանալ որպես մեծ քաղաքանության հայտանիշ եթե Աբովյանին բացառություն անենք Բակունցի Մաթեոսյանի արցակով հատկապես անկախության շրջանում շատ բան փոխվեց նախ լեզուն հասարակացավ քաղաքանության մեջ ոճը իջեցվեց բանաստեղծության դարձավ շատ ավելի առօրեական, շատ ավելի կենցաղային եւ հետաքրքիր է որ եթե արցակում հույզը մի քիչ պակասեց եւ հետաքրքիր է որ եթե արցակում ներվում էր մեծ հաշվով այդ իջեցումը լեզվի հասարակացումը կենցաղայնությունը ապա բանաստեղծությունը այդքան էլ չներվեց եւ սա բերում էր բնականաբար ինչ որ հակազդեցությունների եւ արցակը արանքում օգտվում էր եթե կարելի այդպես ձևակերպել, մյուս կողմից կար նաև այդ օժտվածության խնդիրը։ Մենք հետաքրքիր իրավիճակ ունենք, երբ որ անկախության առաջին տարիներին այնստեղունդը, որ պետք է կերտեր անկախության բանաստեղծությունը, դադարեց գրել, մեծ մասը դադարեցին գրել։ Իսկ հա արցակագիրները, նկատում եմ հատկապես Լևոնին Խեչյան եւ Գուրգենին Խանջյան, իրենք գրեցին եւ իրենք դարձան անկախության շրջանի դեմքերը արցակի եւ ամենակարևորը նոր տիպի արցակեր եւ ունեցավ շատ մեծ ազդեցության շրջանակ եւ քաղաքանություն մուտք գործող գեիտասարդը ավելի շատ ցանկանում էր նմանվել Խեչյանի Խանջանին, էլի գրողների Աղասայվազյանին, Ռուբեն Հովսեփյանին, քան պոետներին, որտեղ բանաստեղծության մեջ այնուամենայնիվ նորություն ասելը շատ ավելի դժվար էր եւ մի շատ կարեւոր հանգամանք էլ կար։ Մեր բանաստեղծությունը անգամ խորթային տարիներին շատ ավելի համարձակ էր, քան արցակը եւ այդ բոլոր փորձարարություններն արվել էին այդ այսօրվա որ արցակը ուժեղ է, այդ նաև այդ բաց տարածությունները լրացնելու բանով է պայմանավորված։ Շատ լավ, եւ մեր ծրագրի վերջին մի քանի րոպեները կկատարենք, հա, այն իմ հիշատակած գրքերի աշխարհ գրքի այդ սյունակի իրավունքության կապը, հա, ինչ նոր գրքեր են։ Ես շատ-շատ նոր գրքեր եմ լույս տեսնում այսօր Հայաստանում, բարեբախտաբար, ու լավ գրքեր։ Ես Անտարեսի գրքերն եմ վերել ճիշտն ասած, բայց մյուս հրատարակիչներն ունենք, որ շատ լավ գրքեր են հրատարակում։ Դե Գրիգի գիրքը ներկայացրեցինք, Պետր Հանդկեի Դանդաղ վերադարձ տուն գիրքն էլ լույս տեսել, շատ սպասված թարգմանություն, Կարեն Մատենյանի թարգմանությամբ, սա Գուրգեն Խանջյանի արտաված չի դար գիրքն է։ Պիեսների ժողովածու եւ բեմադրման սպասում ես, չգիտեմ բեմադրվեց։ Արտաված չի դարը համազգայինը բեմադրեց։ Բեմադրեց։ Այդպես էր պայմանը, ինձ շատ-շատ տպավորած գիրք Օթար Ճիլաձեի քթոցա խորհրդեմ տալիս, վրաց արձակագիր անպայման կարդալ, շշմեսնում են ուղղակի մեր հարևանները երբեմն։ Սա մեր Նոբելյան մրցանակակիրներ Մատենաշարի վերջին գրքերից է, Նաջիբ Մահֆուզի Ռադոբիսը, այս շարքում բոլոր Նոբելյան գրողները գրեթե կլինեն։ Սպասում են շատ-շատ լավ գրքեր։ Սա երևի ամենասկանդալային գրքերից էր, որ պետք է լիներ Հայաստանում, բայց չգիտեմ, շատ չընթերցեցին, թե շատ չլսեցին, Գաբրիել Վիտկոպի Դիասերը գիրքն է։ Արգելված գրքեր Մատենաշար ունենք, այդ Մատենաշարով ենք տպագրել։ Սա մեր հպարտանալու գիրքն է, մեր հրատարակության եւ կարծում եմ պետք է հայաստանյան քաղաքական գիտական դաշտի։ Մենք անում ենք Գուրգեն Մահարու երկերի լիակատար ժողովածու 15-ատորով եւ արդեն 7-րդ հատորն է լույս տեսել, մեր որը նրա պատմվածքներն են գրկում եւ մեր շարքի Ուլյան Ֆոլկների Սարթորիս վեբն է լույս տեսել Ձիանա Ամբարսումյանի թարգմանությամբ։ Եվ էլի շատ ու շատ բաներ, որ շուտով փետրվարի 19-ը երբ որ գա գիրք նվիրելու օրը։ Փետրվարի 19-ը գիրք նվիրելու օրը։ Մարդիկ մեծ ընտրանի ունեն հիմա արդեն իրար գիրք նվիրելու եւ իսկապես ուրախացնելու միմյանց գրքերով։ 19-ը աշխուժացնում է, հա, այդ 19-ը գիտեք, մի 3-4 տարի առաջ այդքան չէր, քիչ ավելի սիմվոլիկ էր վերջին 2-3 տարիներին եւ ես դա կապում եմ մեր գրաշուկայի հրատարակչական գործի ակտիվացման հետ, որովհետեւ առաջ եթե ասում էի գիրք նվիրեն կամ տանեղած են 5 գրքերից պետք է նվիրեին, չէ՞, կամ ինչ որ 5 գրքեր, որտեղ տեսականի այդքան շատ չկար։ Հիմա փառք Աստծո շատ-շատ է տեսականին, որում լավ գրքեր են տպագրվում եւ այսօր կան նաեւ նվիրելու բան։ Եվ մարդիկ կան, որ մտնում են գրախանութում գրքեր են տեսնում, ասում են լավ, ամսի 19-ին կուզեմ եւ մի տեղ եմ ասել, որ ոնց որ ոնց է այս ժամանակ հիմա էլ մենք մեր վերջի տղամարդիկ ցտել են վերջին կոպեկները տալիս ենք մեր կանանց, չէ՞, համար մարտի 8-ին ապիլոտին նվերներ են առնում, ծաղիկներ են առնում։ Հիմա ես նկատել եմ, որ տղաները հատկապես, երբեմն նաև աղջիկները, իրենց վերջին գումարը տալիս են, որպեսզի գիրք առնեն եւ նվիրեն իրենց սիրելի մարդկանց։ Եվ դա չի կարող չուրախացնել։ Նույն գրախանութներն էլ վկայում են, որ այդ օրը շատ-շատ լավ վաճառք է լինում
գրախանութներում եւ ընդհանրապես այդ օրերին Facebook-ում ամբողջովին գրքերի շապիկներ են, փոստերում գրքերով տղաներ ու աղջիկներ են, ինչը շատ սիրուն։ Թող շատ լավ է, թող չեմ ասում տակից, բայց գրքի նկատմամբ պահանջարկը միշտ լինի։ Տակիցը չի լինի, որտեվ այդ տակիցը նշանակ հիմա տեխնոլոգիաները զարգացել են, երբ որ սպառվի մի տպականակը նորից կտպենք այնպես, որ մենակ կարդան։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսքանը սա երկրի հարցը ծրագիրներ ես այսօր զրուցում էի գրականագետ, բանասիրական գիտությունների թեկնածու Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Լավ մնացեք։